برای جناب سفیر ابتدا اجازه بدید تشکر کنم برای این فرصتی که برای ما مهیا کردید. Չեմ լսում, գիտեք։ Հունիսի 13-14-ի գիշերը տեղեկություն տարածվեց Իրանի զինված ուժերի անունից, Twitter-յան X-ի էջի անունից, որ Իրանը կարող է միջուկային փորձարկում անել շուտով։ ایشون میگن که اخباری در واقع از طرف نیروهای مسلح منتشر شد مبنی بر اینکه این احتمال وجود داره که در واقع ایران سلاح هسته‌ای آزمایش کنه. Խնդրեի այս տեղեկության համաձայն և ընդհանրապես, որ կարող է Իրանի Իսրայելը մոտեցել միջուկային հարվածների, հայտնի է, որ համենայն դեպս Իսրայելը ունի միջուկային զենք։ Ինչքանով են մոտեցել։ Կարող է կողմերը մոտեցել միջուկային հարվածների։ احتمال این چقدر هست؟ خب ما هممون میدونیم که همه پنهان نیست که خود اسرائیل سلاح هسته‌ای داره. Հայտնի է, որ համենայն դեպս Իսրայելը ունի միջուկային զենք։ Երկրորդ հարցը, այս մի քանի օրերի իրադարձություններից պարզացավ, որ Իսրայելը հետախուզական և գործարարական լուրջ գործունեություն է ծավալել Իրանի տարածքում։ بعد اطلاعات وجود داره که ایران، عذر می‌خوام، اسرائیل فعالیت‌های اطلاعاتی بسیار جدی در قلمرو ایران انجام داده. Եվ այս ֆոնին Ադրբեջանը, որը բացահայտորեն օգնում է Իսրայելին Իրանի դեմ գործողությունները, չգիտեմ, որքան է դա պաշտոնապես հաստատվում, և միևնույն ժամանակ ադրբեջանական քարոզչամեքենան կեղծ տեղեկություններ է տարածում, թե իբր Իրանի հայերը դավաճանել են Իրանին, և بعد در واقع در خصوص همین فعالیت‌های اطلاعاتی گفته میشه که آذربایجان کمک‌ها و حمایت‌های زیادی از اسرائیل کرده در این خصوص و اخیراً هم چنین خبری به گردش گذاشته شد که در واقع ارامنه ایران نیز در این امر دخیل بودن، مشارکت داشتن، ولی تا چه حد صحت داره؟ در چی مشارکت داشتن؟ این اطلاعاتی که اقدامات، فعالیت اطلاعاتی که انجام میده և համագործակցել են իբրև թե Մոսադի և իսրայելական که به اصطلاح با موساد و چیز، سرویس های ویژه اسرائیل اینا همکاری داشتن. Ըստ ձեզ ինչու է այս ապատեղեկատվությունը տարածվում և կարող պաշտոնապես վերջերս ժամանակի با ارزیابی جناب عالی چرا این اخبار به گردش گذاشته میشه و میتونیم این رو رسما تکذیب کنیم این اطلاعات رو؟ ببینید، در مورد اخباری که منتشر میشه که ایران به زودی میخواد، نمیدونم، سلاح هسته‌ای آزمایش بکنه، اولا که ایران بارها اعلام کرده که به دنبال سلاح هسته‌ای نیست. Ինչ վերաբերվում է ձեր այն հարցին, որ իբր լուրեր են տարածվում այն մասին, որ Իրանը փորձարկելու է ատոմային այդ զենքը, դուք շատ լավ գիտեք և անգամներ այդ մասին ասվել է, որ Իրանը չի ձգտում ուրեմն միջուկային զենք ձեռք բերելուն։ شما میدونید که نتانیاهوی جنایتکار Դուք շատ լավ գիտեք, որ հանցագործ Նաթանյահուն اعلام کرد که ما برای این به ایران حمله پیش دستانه می‌کنیم که ایران به دنبال ساخت سلاح هسته‌ای است. Նաթանյահուն հայտարարեց, որ մենք դրա համար ենք փաստորեն Իրանին վրա հարձակվում, որովհետև Իրանը ձգտում է ուրեմն միջուկային զենք ստեղծել։ پس دو تا دلیل برای این اخباری که داره منتشر میشه وجود داره. Այսինքն երկու պատճառ կա նման ուրեմն լրատվության շրջանառության մեջ դնելու համար։ میخوان توجیه بکنن اقدام تجاوزکارانه خودشون رو، یک. Նախ նրանք փորձում են այդ լուրերը շրջանառության մեջ դնելով իրենց ագրեսիվ գործողությունները այդպեսով արդարացնեն։ و دوم اینکه امریکا رو به جنگ مستقیم با ایران بکشن. Եւ երկրորդ, Ամերիկային ուղղակի ներքաշեն պատերազմի մեջ։ 100% این دروغه. 100%-ով դա սուտ է։ و جوسازی و آماده سازی برای ایجاد ائتلاف علیه ایران. Եւ այդ կերպով նրանք փորձում են հող նախապատրաստել, որպեսզի Իրանի դեմ կոալիցիա ստեղծեն։ نتانیاهوی جنایتکار چند بار رؤسای جمهور امریکا رو بابت این مسئله فریب داده و الان هم در حال فریب دادن رئیس جمهور آمریکاست. Նեթանյահուն բազմաթիվ անգամ ԱՄՆ-ի նախագահներին մոլորեցրել է եւ այս անգամ եւս փորձում է այդ կերպով մոլորեցնել իր ԱՄՆ-ի նախագահին։ شما یادتون هست وقتی که امریکا میخواست به عراق حمله کنه، بهانه‌شون این بود که عراق سلاح‌های کشتار جمعی داره؟ Երևի թե կհիշեք, երբ որ ԱՄՆ-ն փորձում էր Իրաքի վրա հարձակվել, նա հայտնում էր, որ Իրաքը զանգվածային ոչնչացման զենք ունի։ جامعه بین‌المللی رو آماده کردن تا شرایط برای حمله به عراق رو فراهم کنن. Այսինքն միջազգային հանրությանը պատրաստեցին, որպեսզի նրանք կարողանան պայմաններ ստեղծեն Իրաքի վրա հարձակվելու համար։ آیا بعد از حمله هیچ سلاح کشتار جمعی در عراق پیدا شد؟ Արդյոք այդ հարձակումից հետո որևիցե զանգվածային ոչնչացման զենք հայտնաբերվեց Իրաքում։ نتانیاهو داره امریکا رو، رئیس جمهور امریکا رو و مردم امریکا رو و مردم اروپا رو و رهبران اروپا رو داره دوباره فریب میده. Այսինքն Նեթանյահուն դարձյալ փորձում է Ամերիկային, ԱՄՆ-ի նախագահին, ժողովրդին, Եվրոպայի ժողովրդին եւ Եվրոպայի ղեկավարությանը դարձյալ մոլորեցնել։ چرا شهروندان امریکا باید هزینه ماجراجویی‌های یک جنایتکاری که تحت تعقیب سازمان‌های بین‌المللی هست رو بپردازن؟ Ինչու ԱՄՆ-ի քաղաքացիները պէտք է մի արկածախնդրի համար վճարեն, գին վճարեն մի մարդու, որը որ տարբեր միջազգային ատյանների կողմից հետապնդվում է։ آقای ترامپ در کمپین انتخاباتیش گفت اول آمریکا. اول آمریکا؟ ԱՄՆ-ի Թրամփը նախընտրական փուլում նա ասեց հետեւյալը. նախ Ամերիկան, ولی مثل اینکه الان داره تبدیل میشه به اول اسرائیل. Բայց հիմա ոնց որ թե առաջնային տեղում է գտնվում Իսրայելը։ گفت من میخوام جنگ‌ها رو خاتمه بدم. Նա հայտարարեց, որ ցանկանում եմ պատերազմները ավարտվեն։ و اما الان نه تنها نمیخواد جنگ‌ها رو خاتمه بده، بلکه دارن ترغیبش میکنن که جنگ‌ها رو شروع کنه. Այժմ նկատվում է, որ ոչ միայն նա փորձում է ուրեմն պատերազմները ավարտել, այլ փորձում է, ոգևորում է, որպեսզի ավելի նոր պատերազմներ ուրեմն տեղի ունենան։ امریکا 12 تریلیون دلار در خاورمیانه خرج کرده. ԱՄՆ-ն 12 միլիոն դոլար գումար է ծախսել, میلیارد، بیلیون، بیلیون. 12 բիլիոն գումար է ծախսել, بیلیون، نه بیلیارد. Բիլիոն, բիլիոն։ بیلیون، بله. بیلیون در خاورمیانه خرج کرده. Մերձավոր Արևելքում գումար է ծախսել, تعداد زیادی از سربازانش کشته و مجروح شدن. Մեծ թվով զինվորներ եւ զինվորականներ են զոհվել եւ վիրավորվել։ الان چرا میخواهد برای بقای سیاسی یک جنایتکار تحت تعقیب بین‌المللی دوباره سربازانش کشته بشن؟ Եւ հիմա ինչու են նրանք ցանկանում, ուրեմն մի հանցագործի, որը որ միջազգային ատյանների կողմից հետապնդվում է, դարձյալ ուրեմն քաղաքական գին վճարել դրա համար։ Ինչպես։ اون سوال شما رو من قبلا چند بار جواب دادم. Այդ մյուս ձեր հարցին մի քանի անգամ պատասխանել եմ։